Վերջին տարիներին Երևանը դարձել է անշարժ գույքի ներդրողների համար խիստ գրավիչ և բարենպաստ վայր։ Մայրաքաղաքի տնտեսական զարգացումը, զբոսաշրջության աճը և բնակչության թվի ավելացումը նպաստում են անշարժ գույքի շուկայի ակտիվացմանը։ Ինչպես ցույց են տալիս հետազոտությունները, Երևանի անշարժ գույքի շուկան վերջին տարիներին ցուցադրում է կայուն աճ։ Ըստ պաշտոնական տվյալների, 2024 թվականին համեմատած նախորդ տարվա հետ, մայրաքաղաքում անշարժ գույքի գործարքների քանակը աճել է 12%-ով։ Ակնառու է նաև անշարժ գույքի միջին գների շարունակական աճը։ Այսպես, ըստ Հայաստանի Հանրապետության վիճակագրական կոմիտեի տվյալների, բնակարանների 1 քառակուսի մետր մակերեսի հաշվարկով շուկայական միջին գինը Երևանի կենտրոն վարչական շրջանում 2024 թվականի հուլիսին կազմել է 900 հազար դրամ։ 2023 թվականի համադրելի ցուցանիշի համեմատ գրանցվել է 7,98% աճ։ Երևանում բնակարանների գինը բարձրացել է մոտ 8%-ով։ 2025 թվականի հունվար-փետրվար ամիսների շուկայի որոշակի պասիվացումը ըստ կառուցապատող ընկերություններից ստացված տվյալների հաղթահարվում է։ Մարտ ամսվա վաճառքի տեմպերն արդեն իսկ համադրելի են նախորդ տարվա ցուցանիշներին։ Անշարժ գույքի ներդրողների համար գրավիչ են Երևանի կենտրոնում իրականացվող քաղաքաշինական ծրագրերը, հատկապես թաղամասային տրամաբանությամբ կառուցապատումները։ Նման թաղամասերը որպես կանոն ունենում են ժամանակակից ենթակառուցվածք, ինչն էլ ավելի է դյուրացնում հետագայում անշարժ գույքի վաճառքը կամ վարձակալությամբ հանձնելը։ Ներդրումների տեսակետից շատ հեռանկարային է օրինակ Հանրապետության հրապարակին հարակից Ֆիրդուս թաղամասում կառուցվող Firdaus Prime Residence Premium դասի թաղամասը, որը Երևանի փոքր կենտրոնում կառուցվող միակ նոր թաղամասն է։ Այստեղ շինաշխատանքներն արագ են ընթանում, ընդամենը 5 ամիսների ընթացքում կառուցապատող ընկերությունը ավարտել է 3 ստորգետնյա և 17 վերգետնյա հարկ ունեցող շենքի կառուցումն ու անցել ներքին հարդարման աշխատանքներին։ Զուգահեռաբար մեկնարկել են նաև թաղամասի այլ շենքերի շինաշխատանքները, որոնք նույնպես մեծ տեմպով առաջ են ընթանում։ Firdaus Prime Residence թաղամասի կառուցապատողները նշում են, որ իրենց շենքերի շահառուների մեջ մեծ է անշարժ գույքում ներդրողների թիվը։ Այստեղ բնակարաններ են ձեռք բերում գործարարներ ինչպես Հայաստանից, այնպես էլ արտասահմանից՝ Ռուսաստանից, Ամերիկայի Միացյալ Նահանգներից, Եվրոպայից և այլն։ Սակայն քիչ չեն նաև թաղամասում մշտական բնակություն հաստատել ցանկացողները։ Firdaus Prime Residence-ը Երևանի հենց սրտում իրականացվող ունիկալ քաղաքաշինական ծրագիր է։ Կառուցապատողները նշում են, որ այն կյանքի նոր որակ ու մշակույթ է բերելու մայրաքաղաքին։ Հաշվի են առնվում թե թաղամասի կառուցման վայրի պատմական նշանակությունը, թե Երևանի համար ժամանակակից ճարտարապետական լուծումներ ունենալու անհրաժեշտությունը, թե թաղամասի ապագա բնակիչների ու երևանցիների պահանջները։ Այդ է պատճառը, որ Firdaus Prime Residence-ը մեծ պահանջարկ ունի ներդրողների և ապագայում այդտեղ բնակություն հաստատել ցանկացող քաղաքացիների համար։ Փորձագետները վստահ են՝ Երևանի անշարժ գույքի շուկան շարունակում է աճել, պայմանավորված տնտեսական կայունությամբ և արտաքին ներդրումների ներհոսքով։ Ներդրողները հաշվի են առնում ոչ միայն գների աճը, այլև վարձակալության պահանջարկը և թաղամասերի զարգացման հեռանկարները։ Այս տեսակետից քաղաքի սիրտը, կենտրոնը, ներդրողների համար մնում է ամենապահանջված վայրը։ Այստեղ վարձակալության պահանջարկը կայուն է, ինչն ապահովում է բարձր եկամտաբերություն։ Firdaus Prime Residence Premium դասի համալիրը, որը կոչված է դառնալու Երևանի նոր կենտրոնը, ներդրողներին իրապես լավ պայմաններ է առաջարկում, որից շատերն արդեն հասցրել են օգտվել։